հոգնած ու նիհար գայլը պարապփոր, աղբյուրի մոտ հասավ գլխի գոր։ Կպատրաստվեր լվալ դեմքութդ, երբ տեսավ էշմը, որ ծառի մտակ սարքած տոնաշուկ ճոխառած սեղան, կուտեր ու կերքեր իշխանի նման։ Հուշիկ քայլերով իշուն մոտեցավ, ու շաքար լեզվով իսկույն խոսք առավ. «Ով երկարվեստի չքնաղ մեկնաբան, կախարդեց հոգիս ձայնը դյութական, իսկապես վարպետ ու եզակի ես, նույնիսկ սոխակը չի կրնար քեզպես, ուտելով երգել տաղեր սիրակես, և հույզի արցունք բերել աչքերես։ Խնդրեմ արտոնե, կծկվիմ կողքիդ, որ մոտեն զգամ թրթիրը երգիդ»։ Լորձնաշուրդ գովքեն էշապանծոցով ու երկասերին դառնալով ըսավ. «Շնորհն այս չքնաղ, տված է Աստված, աշխատանքեն ետք, այսպես վերացած ու ներկային հետ կապերս կտրած, կերքեմ անցյալի օրերս անդարձ, քանի քու մեջնալ կա արվեստի կայծ, քեզ համար նաև սեղանս է բաց, նստիր ճիշտ կողքիս, կյանքիդ ողջույն տուր և ականջիդ հետ փոր տալ կշտացուր»։ Դատարկ ստամոս գայլը նույն հետեն ականջներու տեղ բացավ իր բերան ու անկար գրկեց իր կոկորդեն վար, ինչ որ փռված էր սեղանին վրան, ու երբ չմնաց թխմելու անկյուն, ոտքերը փռեց ու մտավ խորքուն։ Էշնալ թափ տալով իր ձայնին քաղցր, սկսավ զռալ ավելի բարձր։ Անճոռնի ձայնեն գայլը արթնացավ ու իր երգիչին դառնալով ըսավ. «Ով, այս ինչ զռոց է տհաճ ու վայրագ, որ չունի ոչ բառ ոչ էլ եղանակ, չես կրնար փակել բերան տանատամ, որ քանի մժամ հանգիստ քնանամ»։ Էշը շշմահար քերեց իր կողը, միթե նույն գայլն էր այսպես խոսողը, զայրացկոտ աչքով նայեցավ երկինք, աջ ոտքով առավ հարձակողի դիրք ու տվով այնպես ուժգին աքացի, որ գայլն առհավետ մտավ մեջքունի։ Երբ սուտով հասնիս քու նպատակին, հիշե միշտ նաև իշու աքացին։